Հեսա որ մի քիչ փռակ կջոկեք ոնց է, Չարենցավանը շատ լավ վիճակ է, այս այդ սարեր են սարքում, մտավ հայկական քարերը, սարերը պակասել է, նոր սարեր ենք սարքում։ Սիրուն չի, համարյա Սիբիրին հասել ենք, ընդեղ էլ են ցույց տալիս, որ ձյունը եկել է 3 հարկի չափ գնացել է, սա մի քիչ է որ սպասեք, մեզ մոտ էլ է կատարվել։ Կյանքը, ես թոշակառու մարդ եմ, ինչ կյանք պատմեմ։ Սոված փրփրում եմ, մինչև ընկնեմ։ Լավ չի, տենց։ Աշխատող մարդին ինչ կյանք, ինչ բան։ Ոչ մի բան չկա, եւ հույս էլ չկա, որ լինելու է։ Մեր Սևանից եմ։ Մեր սիրու վարչապետն ասում է, 76 տարեկան գնա ամուսնաց։ Ցավը տանեմ, գյուղում եմ ծնվել, 4-րդ դասարան եմ ավարտել։ Ես որտեղ եմ մասնագիտություն ձեռք բերել։ Երկու անգամ կյանքում փախստական եմ։ Ես ոնց ձեռք բերեմ այդ ձեր ասած գիտությունը, կրթությունը։ Մի անգամ Բաքվից եմ քշել, մի անգամ էլ Ղարաբաղից եմ քշել։ Ես ինչի մասին պատմեմ։ Այ այսպես կաղնում ենք, իրար հետ խոսում, իրարից նեղանում, նեղվում, գնում տները։ Մի օր հաց կա, մի օր չկա, պակաս է։ Դե սա չի էլ կարելի էսպես բողոսել, բայց իրոք շատ դժվար է, էլի։ 39 հազար թոշակ եմ ստանում։ Չարենցավան ա, ցուրտ ա, ձմեռ ա, կոմունալնի վարձեր ա։ Եթե նորմալ, ասենք, մարդավարի ապրես, 60-ից 70 հազար պետք ա, որ կարողանաս տունը ջեռացնես։ Տեղ հաց կա, ջուր կա։ Մեկ ես եմ, մեկ էլ մեր տատիկն ա։ Ստանում ենք երկուսը միասին, ինչքան ա դեռ 78 հազար դրամ։ Այդ 78 հազարը բերենք մուծեցինք, բա մնացած ինչ անենք, ոնց ապրենք։ Չեն իմանա որտեղ ծախսել։ Աբա խելոք ա, էլի, բա իրան է թող պակասցնի, որ իմանայ պակասը ինչ ա, էլի։ Ինքը իմանա նուրը ծախսեն։ Ծախսում, մերն էլ այդ 10 մանեթը, դու ցանկացած մարդ էլ կարող է 10 ռուբլին օգտագործի։ Թող տա, բայց շատ կմա տալիս է, հա, իր համար ա պահում։ Հա բա 7 միլիոն պարկա, չեմ իմանում, ես մեր ժողովուրդը, ես մի բան ասեմ, ես որ Բաքվից մեզ քշել են, Չարենցավանը եղալ ա Հայաստանի ամենից հարուստ չի, ամենից լավ քաղաքը, որոնք բողոքել են այս Ղարաբաղյան շարժան ժամանակ։ Բոլոր շարժումները սկսալ ա Ղարաբաղից։ Այսօր Չարենցավանն էլ ա քնել, չեն իմանում, չես իմանում ինչու են քնել։ Բոլորին համար ռուսացած всё равно է, ինչ ա կատարում, ինչ չանում։ Չես հասկանում ինչ անես, էլի, ում դիմես, ինչ անես, խոսում ես, բռնում են։ Հիմա եկալ աստեղ իրանց ցույց ա տվել, ով երկու բերա խոսալ ա եկալ աս արա գնա իջի չորտ։ Ես որ եկել եմ իր բան հավատացյալի տեղ տերացած եմ մոմ հավառում։ Սա կյանքը երևի կփուրից բացի ոչ մի բան չարել, այսօր հավատացյալ ա դառել։ Անեսա, դժվար ա։ Թոշակառուն չի կարա վարձ տա, Չարենցավանը ցուրտ գոտի է։ Չի կարա վարձ տա, մենակ 40 հազար գազ են տալի, հոսանք են տալի։ Ընդ դա կոմունալների կեսը չեն կարող փակել, ոնց կարան ապրել։ Գոնե թոշակառուներին մի քիչ առաջընթաց տա։ Մինչև 3 միլիարդ, 7 միլիոնով բանով այդ են։ Չէ, թոշակառուների համար եմ ասում, դե իրանց են տալի։ Այս թոշակառուները ուղղակի կոպիտ ասած, թան իրանց գցեն կանալը պրծնեն էլի։ Ես մարդ գիտեմ հաց չեն ուտում։ Վարձերը խեղդում են։ Այն հիմնականում լիֆտերով, շատ է լիֆտով է, էլի Չարենցավանը։ Լիֆտերն էլ ավելացրել են։ Այս ամսանից 15 հազար դրամ սա շենքը պետք է հավաքի որպես վերանորոգման։ 2.6 իմ տան լիֆտն է, 1000-ը 4000։ Ջուրը, զիբիլը, տան վարձը 7, գազը, հոսանքը 70 հազար։ Ինչքան տալիս է 36 հազար, այդքանը պիտի դնեն վրեն, որ ես մենակ իրա Փաշինյանի պարտքերը տամ։ Պատկերացնում ես, այդքան հրը չեմ ասում, պետք է հաց ուտես։ Ես 5 տղա ունեմ, 5 տղան էլ Արցախում կռվել են, հերոս են եղել։ Բայց ոչ մի օգուտ չունեմ այսօրվա դրությամբ, կառավարությունից չունեմ։ Անդրանիկը, մեր զորավար Անդրանիկը ասավ, եթե գլուխը դնում ես բարձին քնանաս, մի քիչ այդ ազգիդ մասին մտածի։ Այդ ես Փաշինյանն եմ ուղղում։ Մի քիչ ազգիդ մասին մտածի, Փաշինյան։ Ինչ մտածել, դու գիտես, որ ես Նիկոլի է գերել այստեղ։ Լրիվ Չարենցավանից, ինչ իմանում ես դա։ Հազարից մի հոգի որ Չարենցավանից էր։ Լրիվ գրաժդան սյակնած մելիցեկին։ Որ դե քյումա, եթե կարում չի մի երկու հոգի հետը տանի։ Այնքան 1000 հատ մենից է բիրում, ինչ անես դե։ Եթե տակի մի բան չկա։ Հա, ես էլ եմ ընտրել Ղալաթ եմ արել։ Նորը տրվել է, ինչ կապ ունի։ Ես դե ապրում եմ, պասպորտ սկացել եմ, Սևանից եմ ստացել։ Գացել եմ Հրազդան, ասում են, տեղ չկա։ Փակել են, որտեղ Չարենցավան Հա։ Գացել եմ Հրազդան, ասում են, զանի տա, էլ տեղ չկա։ Հա, մի էլ ղարկել են Սևան։ Հերթագրվել, նոր գացել եմ ստացել։ Էն ալ խնդիրն է, ասում, էլ ինչ, առանց խնդիր բան չկա։ Կենսաթոշակառուներին որ քարտային են անում, մարդկա չի կարամ քելա, կանչում են այդ քարտի համար։ Այդ քարտը պետք չի մեզի։ Էս սառուստներն էլ հալեցնեն, որ ավտոները կարողանանք ճիշտ քշենք։ Առևտուր անում են խանութներից այդ հետ վճարումը լմա, բայց լուսա, գազա, կոմունալ ծախսերի համար չի լմ։ Այդ է սխալ է։ 39.000, այն 20 էլ էդի ա։ Ոնց ասած, թոշակ, եռամսյակ ա։ Օգնություն է։ Հա, հա, դե մենակ ապրող եմ, ամեն ինչը թանկ ու կրակ, չես կարող առնես, մի բան չես կարող առնես։ Ձուն, ասենք, 70, 80, նոր տարվան եղել 90 դրամ։ Շաբաթը մի անգամ, գոնե ամիսը մի անգամ մի հատ միս, մի բան չառնես, տանդ մեջ եփես, ուտես, կամ ասենք առիթներ ա լինում, տխրություն ա լինում, գնում ես դատարկ ձեռքով հո չես կարա գնաս։ Շատ նման ապրում է։ Եկավարը լափում է, բանվոր մարդը սուտի մուտի ապրում է։ Փողերը հերիք չան։ Ոնց ապրեմ։ Դեղերը վրա հերիք չանում։ Տարի երկու անգամ հիվանդանոց պառկում եմ, լրիվ փողով է։ Ինչ խնդիր ունեք։ Լրիվ։ Սիրտը, բանը, Ստենտավորած, հա։ Հա, հիմա այդ փողով, դրան տված փողով ոնց կապրեմ։ Եկավարը միլիոններով ստանում է, բանվորը կոպեկներով պայում է։ Հիմա ժողովուրդը ոնց ապրում։ Մարդկային ձայն ծարա չի ստանում է։ Ոնց հիմա ապրենք։ Պատկերացրեք, տանը վախում եմ լուսանք միասին։ Ինչ-ինչ տականամ։ Նստած մրցում ենք։ Էս ապրել է, հա։ Սենց ապրելը ումի պետք է։ Իմ տարիքում աշխատանք չկա արդեն։ Ապրելակերպն էլ ոչինչ էլ, յուլա ենք տանը։ Հիմիկվա դրությամբ 45.000 դրամ փող են տալիս։ Այդ 45.000-ը համարյա թե այդ հիմա կոմունալ ծախսերին, ինչ էլ մնում պապիրոս, մապիրոս առնում, յուլա ենք այդ։ Այդ ուրիշ եկամուտ չկա։ Ասում են, որ ավելացնենք, չգիտեն որտեղ կծախսեն։ Հա, էդի ճիշտ են ասում, որ տեղ չկա ծախսելու։ Երկրորդն էլ, կոմունալները որ մուծում ես, էլ որտեղից մնա փող, որ 30.000-ի էլ աշխատանք առևտուր անես, որ այդ 10.000-ը գա։ Էդի էդեմ կորում է։ Հենց այնա որ ասված է, բայց դա ասելու բան է, դա ասելու բան չի։ Փողը այնքան է, որ մարդը չի կարա ծախսի։ Ինչ ես ավելացրել, որ չի կարեմ ծախսի։ Իրանք մի օրում այդ ղեկավարությունը այդ մեր 35-40 հազարը ծախսում են, մեզի տալում են մի ամսվա համար։ Այդ ոնց է իրանցը ծախսելու տեղ ունեն, մեզի չունենք։ Պետության գլուխն են, իրանց ձեռն այդ թուղթ թամասեն գրում են, ստանում են։ Ինչի համար։ Որտեւ իրավունքները իրանց ձեռն է։ Ես որ ասեմ, ինչի տենց, ասում է, դու աշխատում ես իմ չափ, իմ գործերն անում ես, մենք աշխատում, չգիտեմ, ինչ անենք, էդ է կարգը։ Հիմա ձեր կյանքի որակը։ Չէ, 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 անփոփոխ մնացել է։ Ես ապրել եմ այնպես, ինչպես ապրել եմ։ Ինչ թոշակ եմ ստանում, որ ոնց ապրեմ։ Ինչով ապրեմ։ Մի երկու կոպեկ ավելացել է, մի քանի բան էլ թանկացել են։ Թոշակ ինչ թոշակ է, որ ես այդ թոշակով ապրեմ։ Այս տարիքում։ Մի, հե? 45։ Հա, հա։ Դրանով կապրես, մի զույգ սապոգ ա տալիս առնում, հա։ Հետո մի դե ինչքան էլ թանկացնում է ապրանքը, օր օրի վրա թանկացնում է։ Բայց ի՞նչն է փոխվում մտեղ։ Պարգևավճարներ են ստացել։ Այո, ստանում են, որ իր օգտին քվեարկեն։ Հա, հա։ Էտա։ Նայում ես, պարում է, թուրքը ասում է, գիտի թե Փաշինյանը բենզինը պիտի էժանանա, բենզինը հակառակ եմ պիտի թանկացնեմ, թող ժողովուրդն էլ իրաց մեքենան բրդելով աշխատեն։ Ահա, չնայած ես մեքենա չունեմ, բայց մեծամասամբ էլ ունեն, ահա։